Բարի երեկո, խոսքի իրավունքն է հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում, այսօր այժմ ինձ լուծելու ենք Փաշիկ Ալավերդյանի հետ, ծանրամարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզչի եւ ֆեդերացիայի գլխավոր քարտուղարի։ Բարևձեզ, պարոն Ալավերդյան, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտել եւ համեցել մեր հեռուստաընկերություն։ Պարոն Ալավերդյան, սկսենք թերևս նրանից, որ նախորդ երկու ամիսներին ծանրամարտի ֆեդերացիան հագեցած գրաֆիկ ուներ, բոլորը տեսան, մենք էլ լուսաբանեցինք, սեպտեմբերին աշխարհի առաջնություններ, հոկտեմբերին Եվրոպայի առաջնությունը, մինչև 20 եւ 23 տարեկանների։ Ինչպես է գնահատում մեր մրցելույթները հեռուստատողներին, հիշեցնեմ, որ թիմային հաշվարկում աշխարհի առաջնությանը մենք երկրորդն էինք 4 մեդալով, իսկ Եվրոպայում առաջինը երկամարտի 11 մեդալով, խնդրեմ համեցեք։ Բարև ձեզ, հարգելի հեռուստատիտողներ, ես այստեղ եմ, որպեսզի պարզաբանեմ, ավելի ճիշտ ասեմ, այնինչի կատարել ենք եւ այնինչ պետք է կատարենք, եւ նաեւ եթե հարցեր կլինեն առաջանալու, առաջացած ծանրամարտի մասին կարող եմ պատասխանել ամբողջությամբ եւ լրակազմ։ Հիմա ասեմ, ուրեմն մենք ունեցանք աշխարհի առաջնություն, որտեղ որ մեր տղաները, հայ ծանրորդները եւ աղջիկները մասնակցեցին գերազանց։ Ինչու գերազանց, հիմա ես ձեզ ասեմ, Եվրոպայում միակ մարզիկներն էին, միակ ֆեդերացիաներ, միակ հավաքական թիմներ, եվրոպական, որը ունեցավ 2 ոսկե մեդալ։ Հիմա կասեն Հակոբով օլիմպիական էր, մեկն օլիմպիական չէ, դա չի նշանակ, ասում են աշխարհի չեմպիոն։ Այդպիսի բան չկա, որ կանգնեն բարձունքերը, որ կանգնեն ասեն, ոչ օլիմպիական ձևերի աշխարհի չէ, ոչ աշխարհի չեմպիոն։ Իսկ թե ով կմասնակցի օլիմպիական խաղերի, ի՞նչ կանի, դա արդեն օլիմպիականների գործն է։ Այնպես որ ունեցանք Սիմոն Մարտիրոսյան եւ Հակոբ Մկրտչյան աշխարհի չեմպիոն, ունեցանք Գոր Մինասյան երկրորդ տեղ եւ ունեցանք երրորդ տեղ Ռուբեն Ալեքսանյան։ Մի բացի դրանից առանձին մեդալներ, որ ժողովրդի մոտ ընդունված է փոքր, բայց դա նույն համարժեղությամբ է, տարբերությունը նա է, որ երկամարտի գումարի մեդալի ժամանակ հիմնը նվագում է, բայց դրոշը կախված է նույնպես, ինչպես եւ փոկման եւ հրման վարժության ժամանակ բարձանում են կանոն պատվանդանին եւ դրոշը կախված է։ Էդ այդպես։ Դա թվով 12 մեդալ էին, որից 4-ը ազնիվ մետաղից, ռուսկուց։ Դրանից հետո սկսվեց 23 տարեկաների մրցումները, որտեղ որ մենք բավականին ստվար թիմով մասնակցեցինք, որովհետեւ ունեինք այնպիսի տղաներ, որոնք որ արդեն աշխարհի առաջնությանը մասնակցել էին 22 տարեկան հասակներ, դա եւ Սիմոններ, Մարտիրոսյան եւ Հակոբներ, Մկրտչյան եւ շատ-շատեր են, ես կարող եմ ասել բոլորին, թվարկեմ հիմա, որ պետք կլինի ասեմ, ունեցանք երկամարտի գումարով 7 ոսկե մեդալ։ Այսինքն ցանկացած պետություն կուզենար, ցանկանար ունենալ այդքան մեդալներ, որոնք եւ այդ առանձին վարժություններով 21 ոսկե մեդալ։ 21 ոսկե մեդալ եւ ընդհանուր մեդալների քանակը 35-ն էին, 32 երկրորդ տեղ եւ 2 երրորդ տեղ։ Այսինքն 7-2-2։ Այսպիսի բաժանում կատարվեց եւ ընդհանուր քանակով մեդալների 35 մեդալ։ 35 մեդալ դա կարող է շատ պետություններ մեծ ուրախությամբ ընդունել եւ ճանապարհներ իրեն զավակներին։ Բայց ոչինչ, մենք էլ էստեղ ենք, որ ելի չի խանգարում, ելի լավ է, որ գոնե էստեղ ենք եւ մեր ուրախությունը կիսում ենք ձեզ հետ, այսինքն ձեր ուրախությունը կիսում եմ իմ հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եք այդ մասին, որ ժողովուրդը հարցնում է, ընդունում է, փողոցում հանդիպելու ժամանակ էլ շատ-շատերն են արդեն ճանաչում։ Ոչ միայն շնորհակալ ենք, այլ նաև հպարտ ենք, պարոն Ալավերդյան, առաջին հերթին։ Գիտեք, ես ինչով եմ շնորհակալ, հպարտ ինչով, որ ես կարողանում եմ այդ պահին, այսինքն իմ թիմի անդամները այդ պահին կարողանում են մի քիչ ադրենալին ավելացնել մեր ազգի համար, որը շատ-շատ է պակասում, որը շատ տեղերից են պակասում, որ ուզում ենք, որ ունենան։ Ահա մենք այդ մի քիչը կարողանում ենք մեր փայը ավելացնել մեր ժողովրդին, որոնք որ սպորտի սիրահարներ են, որոնք այն մարդիկ, որոնք որ ծանրամարտի սիրահարներ են։ Եվ այսպես հիմա էլ պատրաստվում ենք, ասեմ քեզ, առաջիկա եմ շատ շուտ, ամսի 5-ին դեկտեմբերի կմեկնենք Իսրայել, Էլիատ քաղաք, որտեղ կընթանա Եվրոպայի պատանիների առաջնություն, որտեղ որ մեր թիմը նույնպես բավականին մեծ քանակով կմեկնեն, եւ եթե իրենց ընկերներից պակաս չբերեն, ապա ավել անպայման կբերեն մեդալներ, եւ որակի մասին էլ խոսք չկա, այնտեղ էլ լավ կլինի։ Ես չեմ ուզում թվաբանություն ասել, դա գեղեցիկ չէ, որտեվ ինչ գիտես, սպորտ է, մեկ էլ տեսար, աստված մի արա, կարող ինչ-որ մի բան լինի, ես էլ էսպես։ Իսկ հիմա օլիմպիական վարկանիշների մասին խոսանք, միևնույնն է, ժողովուրդը միշտ հարցնում են, լրագրողները հարցում են,
օլիմպիական վարկանիշները մեր ահա այս ցուցակից հետո որոնք որ մինչև մեզ է եղել դա էլի տեր եմ էլի մերոնք են էլի իմ երեխեքն են ես այդ ժամանակ գլխավոր քարտուղար եմ եղել այս տվար ցուցակն է որի մեջ 19 մարզիկ են գրկված 19 մարզիկներ որոնք որ խախտել են սպորտային կանոնակարգը ավելի ճիշտ ասեմ նրանք օգտագործել են խթանիչներ խթանիչներ չթույլատրելի խթանիչներ կան խթանիչներ որոնք վերականգնիչներ են կոչվում իսկ չթույլատրելի այսինքն սրանք զրկված են կամ մարդ 2 տարի կա 4 տարի կա 6 տարի կա ես ինչ իմանում ինչ կան հիմա այս 19-ի մեջ նույնպես կան այն մարզիկներ որոնք վերականգնվել եւ այսօրվա դրությամբ մեր թիմի կազմում են դա Գորմինասյանն է վերականգնվել է ի պատանի երիտասարդ հասակում ինչ որ եղել է անցել է եւ դա Անդրանիկ Կարապետյանն է եղել է անցել է այնպես որ չի կարելի ասել այս ցուցակի մարտիկ բոլորը դուրս գրված են ծանրամարտից ոչ նրանք կան գոյություններ այն մարզիկներ որոնց համար դա պատահականություն է իսկ նրանք որոնք որ օրինաչափություններ նրանք չկան կամ էլ տարիքներ լրացել էլ այլևս չկա շատ լավ հավաքականի եւ ձեր գնահատականը ամենա այսպես ասեմ զգայուն ավելի ընդգծված գնահատականը կարծում եմ Տոկիո 20-ի մեդալներն են որ կլինեն հասկանում եմ որ ժամանակից շուտ կազմ հայտարարել պետք չէ սակայն մի մտահոգող հարց ունեմ Սիմոն Մարտիրոսյանը ամենահավանական թեկնածուն հստիս նա մասնակցեց եւ աշխարհի եւ եվրոպայի առաջնություններում ընդ որում թարմացնելով ռեկորդներ Ա ռիսկա ինչեր արդյոք որ արդեն ոսկե մեդալն իրենն էր, բայց ավելի ոնց որ ասած բարձր քաշի էր մոտենում, բա որ վնասված կստանար։ Եթե այդպես լիներ, ուրեմն Լաշան ոչ մի անգամ ռեկորդներ չի սահմանի։ Որովհետև նա ռեկորդները սահմանում է արդեն հաղթելու 10 կիլո հաղթելուց հետո նոր գնում է ռեկորդների։ Դա այդպես չէ։ Հիմա ես ձեզ ասեմ ինչու՞ն է բանը։ Նա պետք է ծանոթանա այն կիլոգրամի հետ, որը ինձ օլիմպիադայի ժամանակ է պետք։ 242 կիլոգրամ ծանրածողը այն ժամանակ ինձ պետք է գալ օդի ու ջրի պես։ Այսինքն իրեն պետք է գալ դա։ Ինքը պետք է դա բարձրացնի, եթե չբարձրացեց, իր գործը լուրջ չի լինելու առաջտեղի մասին խոսքի համար։ Եվ 199 մոտիկացիայով փոկուվարությունում դա էլ մեզ պետք է 200 կիլոգրամ էլ փոկումը պետք է լո անպայման։ Դա տակտիկական, այսինքն մտածված քայլ էր, որ ինքը ծանոթանար այդ քաշերի հետ։ Իմանար, քանիս են, ինչքան են, դա ինչ է նշանակում։ Չնայած որ ինքը վնասված չէր ստանա, որովհետև մասնակցում էր իրեն սովորական քաշից մեկ քաշային կարգ ավել։ Այսինքն համարյա 6-ից 7 կիլոգրամ քաշ ավելով մասնակցում էր։ Այնպես որ այդ քաշերն իրեն համար պետք է շատ հեշտ լինի։ Այսինքն մենք որպես հերոստատիկ, որպես հայրենակից ցավում ենք, բայց մասնագիտական մոտեցումը աստորեն ստիպված ենք իհարկե։ Հասկանալի է։ Շատ լավ, քանի որ խոսեցինք նաև օլիմպիական խաղերից, հարկեր նշել, որ Հայաստանի հավաքականն արդեն պատժամիջոցներ է ենթարկվել, դուք էլ հրապարակեցիք ցուցակը այդ խաղերի համար, մեկ տարով որակազրկված է ինքնախինում 2008-ին եւ 12-ին օլիմպիական խաղերի ծանր։ Հետևանքները քաշում են մեր այսօրվա երիտասարդները, Փաստորեն Սիմոնը, Ռուբենը, Գորը, Անդրանիկը, մի խոսքով բոլորը։ Հիմա էլ մամուլում լուրեր են տարածվում, որ Մելինե Դալուզյանի կամ ինչպես հիմա իրեն անվանում են Մելի, պատճառով մեր տեղերը կրճատվել են, երկուական մարզիկ կարող ենք ներկայացնել Տոկիոյում։ Սա հին պատմություն է, Մելն էլ վաղուց Հոլանդիայում է, այլ Հայաստանում չէ, քաղաքացիությունից է հրաժարվել է։ Ինչ հին վերքերի ճակերտներ են բացվում, պարոն Ալավերդյան, դուք վստահաբար ամենալավն եք գլխի ընկնում կամ կռահում։ Եթե նույնիսկ Մելինեն ոչ միայն արտասահմանում լինի հայությունից էլ հրաժարված լինի, նա արել է այն արգելված դեղամիջոցները, որը կատարել է Հայաստանի հավաքականի կազմում եւ գյումրեցի լինելով։ Եվ նա եղել է Մելինե, հիմա Մելո է։ Ես մի անգամ եմ կրկնել, հիմա էլ եմ կրկնում։ Ինձ համար Մելինե հասկացողություն չկա։ Ահացած է։ Ես այդպես էլ դիմել եմ միջազգային օլիմպիական կոմիտեին։ Ինձ ասին, որ գթեք, բերեք կամ ասեք, որ ինչ անենք, ես նա տեղը չեմ իմանում, նա մեզ հետ ոչ մի կապ չունի։ Կապ չունի այն իմաստով, որ նա արհամարելով մեզ խախտել է այդ ամեն ինչը սպորտային կանոնակարգը։ Հիմա շատ լրագրողներ կան, ասեն, միայն ինքը ենթադրենք, թե հարևանի որդին անառակ է։ Ուրեմն միայն ինքը կուզես, որ քոնն էլ լինի, իհարկե չէ։ Դու այն հարևանի որդին է անառակ։ Ասում ես, ուրեմն ճիշտ է, ակնհայտ ուրիշ չկա։ Չէ, այդպես չէ։ Անառակը անառակ է, խելոքը խելոք է, հավատարիմը հավատարիմ է։ Այս աղջիկը այն ժամանակա, այս աղջիկը թողեց գնաց մեզնից, թողեց գնաց այն իմաստով, որովհետև ինքը էլ անելիք չուներ ծանրամարտում։
Չուներ անելիք, որովհետև արդեն պետք է որոշել էր, որ սեռը փոխի, թե ինչ անի, չգիտեմ, մեզ դա չի ասել։ Իսկ ես այն ժամանակ էլ այն վաղ հոստացել էի իրեն, որ ինքը այլևս Հայաստանի ծանրամարտի հավաքականի չի լինի, քանի ես կամ։ Ես այն ժամանակ գլխավոր քարտուղարն էի, հիմա էլ եմ։ Այսինքն ինչի՞ դա ոչ թե միայն, այլ ազգային մենթալիտետը ես ապահովելու համար, ազգի շարունակությունը ապահովելու համար, ազգի մեջ շդվան կեղտը մաքրելու համար, դա ես համարում եմ ուղղակի կրկնակոշիկի կեղտ, որը դրված է քթի տակ ու պետք է շնչես ու քնես։ Դա պետք է անպայման պատուհանից դուրս գցել, կամ էլ թե չէ տան լավել խորը թաղել, որպես դա ճերևա։ Դա ես այդպես եմ համարում։ Իսկ ով ոնց համարում, դա իրենց խնդիրն է, իրենց քաղաքականությունն է, իրենց ձևն է, իրենց պրոբլեմն է, ես դրանց պրոբլեմ չեմ խառում։ Իմ ֆեդերացիայի, մեր ֆեդերացիայի, հայկական ծանրամարտի ֆեդերացիայի մեջ կեղտ չպետք է լինի։ Այդքան բան։ Ու դա թողեց գնաց, դարձավ մելու։ Հիմա որ հարցում են Մելինե Դալուզյան, ես աշխատում եմ ճանաչել, որովհետև ես արդեն դրան թաղել եմ բավականին շատ երկար տարիներ առաջ, յոթնել տվել, քարսունքներ տարինել եւ այլն եւ այլն։ Մելոն Աստված իրա հետ, թող լինի մելո, թող լինի հերոս, թող լինի ում համար ինչ ուզում ալ իրա գործնա։ Այ հերոս, տեսեք, դուք ասում եք թող լինի հերոս։ Պարոն Արավելյան, դուք երկար տարիներ եք ֆեդերացիայում եք։ Ֆիլմը, որ նկարահանվելու է եւ ֆինանսավորվելու է մեր այդ երկար անունով նախարարության կողմից, ասում են, որ համա ֆինանսավորվելու է, ասում են, որ մարզիկի կյանքի մասին է եւ ոչ նրա սեռափոխության մասին, ընդունենք, որ դա այդպես է։ Ինչպիսի մարզիկ էր Մելինե Դալուզյանը այն ժամանակ, արդյոք ճունենք կամ չենք ունեցել նույն ծառամարտով օրինակը բերեմ, ավելի արժանի մարզիկներ, չնշանակելով մյուսների նաև վաստակը, որի մասին ֆիլմ իսկապես կարտացոլ էր եւ ծառամարտի հայկական աշխարհը եւ մեր իրական հաջողությունները եւ մարզիկներինը։ Ցավոք սրտի ես չգիտեմ ով է ընտրությունը կատարել որպես կինոյի տղա, այսպես ասած, ես չգիտեմ ով է ընտրությունը կատարել եւ ով պետք է ֆինանսորից դրա դեպի ոչ մի գործ չունեմ, որովհետեւ երբևիցե չեն դիմել հայկական ծանրամարտի ֆեդերացիային, երբևից այդ մասին, որևիցե ես առաջին անգամ կամ այս մի քանի օրն եմ լսում, որ այդպիսի դեպքեր կա, որ ուզում են կինո նկարանեն կամ որից ուզեն։ Իսկ եթե ցանկանում են լավագույն մարզիկին կամ մարզուհուն, որին կուզենան ցույց տալ հերոստատեսությամբ կամ կինո նկարահանեն իրենց կյանքի մասին եւ այլ, Աստված մի արա, շատ ունենք, այնքան շատ, որ ինքը կարող է պատահել շարքի ամենավերջում կանգնածը լինի։ Ասեմ ձեզ ինչի, այդ թվում Խուրշուդյան Ռիփսիմեն, հրաշալի սպորտսմեն, մարզուհի, հրաշալի, ճիշտ է, նայել է ցուցակի մեջ կա, բայց բանն ինչու՞մն է, հերոսանալու համար եմ ասում ես, դրանից հետո, սպորտը թողնելուց հետո ունի երկու զավակ, ազգին է մատուցում երկու զավակ, պատկերացնում եք արու զավակները մազգին մատուցել, նշանակում է արու երկու զինվոր, նշանակում է արու երկու պաշտպան, երկու տղամարդ, երկու պոտենցիալ սպորտսմեն։ Եվ այդպես, իսկ Նազիկ Ավդալյանը նույն վիճակին սպորտը թողնելուց հետո հրաժեշտ տվեց գեղեցիկ ձևով, ասես տեսյուն սպորտջան, չնայած այդ ցուցակներ ոչ մի անգամ դա չի գրանցվել, օգտագործող այդ խթանիչների ցուցակում չի գրանցվել երբևիցե, բայց ամեն դեպքում այսօր նա արդեն զբաղվում է գիտությամբ, ունի նաև արու զավակ, ասինքն ինչ, ազգի շարունակող մարդ, որը կարող է նույնպես հրաշալի եւ մարզիկ դառնալ եւ գիտնական դառնալ եւ ես չգիտեմ ինչ, ազգի ներկայացուցիչ։ Ուզում եք հետ գանք դեպի տղամարդիկ, նույնպես նույն վիճակին են, ի՞նչ է նշանակում Եվրոպայի, աշխարհի կրկնակի, երրակի, քառակի չեմպիոն տղան։ Բայց երրակի չի, չէ՞։ Չէ, Մելինե Դալուզյանը կրկնակի է, եթե ուզում եք երրակի ասեք, խնդիր չկա, բայց որ նա երկու անգամ է դարձել, ես պրոբլեմ, խնդիր չունեմ, գիտեմ որ երկու անգամ է, միգուցե մի անգամ էլ առանց ինձ է դարձել, չեմ անում, կամ միջև ինձ, չնայած ես արդեն 67 տարեկան եմ, ինքը դեռ այդքան չկա, ինքը 88 թվի ծնված է, ես նրան ճանաչում եմ 11 տարեկանից։ Վերջի ինչ եմ ուզում ասացնեմ, այնպիսի պոտենցիալ տղաներ ու աղջիկներ կային, մարզիկներ, որոնց մասին կինոններ նկարել, անընդհատ կարելի էր, միշտ կարելի էր, եւ սպառել չի կարող, չեր կարող սպառվել։ Իսկ հիմա թե ինչպես են որոշում, այդ արդեն գիտեք ինչ կա, ես չեմ ուզում դրա մեջ մտածելնեմ, եթե մի օր ինձ կհարցնեն, ասեն ուզում ենք ձեր տղաներից ում եք ուզում որ հերոսացնենք, կամ հերոս է արդեն, ընդամենը նկարենք նրա կյանքի մասին, ես կարող եմ ասել, իսկ այսօր ինչ ոչ ասեն, ոչ էլ ուզեմ իմանամ թե ում են ուզում, ով ինչպես են ուզում, այդ իրանց խնդիրն է։ Այսօր այնպիսի պատաններ աղջիկներ ունենք, իմ ցավս միայն դա է, որ դրա օրինակ շատ ծանրանստելու այդ մնացած երեխաների վրա, ահա որ շատ,
Ես չգիտեմ, ինչպես պետք է ես կարողանամ դրանից վերականգնել այդ երեխաների ուղեղը, մակարդակը, որ չընթորինակեն։ Իսկ գիտեք ինչ է նշանակում ընթորինակելը, կա ելավ ու վատ ընթորինակող։ Ավելի սարսափելի է, քան թե մանկավարժի ասած ինչ-որ մի բանը։ Մանկավարժի ասած կարող է չընթունեն, բայց վատ օրինակը շատ արագ ընթունեն։ Իմ վախը, մտավախությունը միայն դա է։ Դե նա հայոց եկեղեցու պատմությունն էլ հանում են։ Դե արդեն դպրոցից։ Ես էլ չեմ կարող նրան, ես արդեն վաղուց ընթերնել եմ, քննություն անձնել եւ ամեն ինչ արել կյանքի համարել եւ իմ երեխաներն էլ բոլորն էլ սովորել ավարտել են։ Չունեմ, միայն թորնիկներս են նրանք էլ կամաց-կամաց կսովորեն, ինչ ասեմ։ Կամ դուք տուն կսովորաս։ Հա, կամ մենք։ Լավ, դրական ավարտ ապահովենք մեր հաղորդման համար։ Առաջիկա ծրագրերն ու մրցաշարերը կուզեմ ներկայացնենք, մինչև Տոկիո ինչ մեդալներ ակնկալենք ծանրորդներից, ինչ մրցաշարեր կան, որոնք… Ուրեմն, այսքան խոսացինք, մի քիչ Տոկիոյի մասին ավելի քիչ խոսացինք, քանակի տեսակետից մանավանդ, մասնակիցների քանակի տեսակետից, ու… Եթե հնարավոր է… Հա, ինչի՞ չէ, խնդիր չունի։ Սիրով կլսենք մեր հերոստատ… Խնդիր չունի, հա, ես մի բան եմ Մելինի համար շարունակեմ, կան լրագրողներ, որ չեն հավատում, որ Մելինը բռնված է կամ որեցի մի բան։ Սա նրանց համար եմ պատրաստ դերել, տակը ընդգծել, տեսեք ընդգծված, եւ ամսաթիվն էլ ասեմ, թե երբենք մենք ստացել դա։ Ստացել ենք մայիսի 8-ին, 19 թվականի մայիսի 8-ին։ Հա, վերջերս։ Հա, իհարկե, եւ Իրանը Իրան տեղյակից բայց որ ես ասել եմ ինքն ինձ համար մահացած է, ինքը հետ է ասել, ինչի են դեր Փաշինը այդպես բան ասում։ Որտեղ ասում Մելինեն կա, ասում է չէ, Մելո։ Ուրեմն նշանակում Մելինեն մահացել։ Մելոն կա։ Այսինքն կարող կարծանակնել, որ նաև իր պատճառով մենք տեղերից ենք զրկվում, բայց իր մասին հերոսներ։ Հիմա ես ձեզ ասեմ, եթե լիներ 16, 17, 15, այսինքն մեկ հոգի նույնիսկ ավել չլներ, մենք կարող ենք 3 տեղ ունենայինք։ Իսկ այսօր մենք հավակնում ենք ընդամենը 2 տեղի համար։ Այսինքն ամեն մեկը ստեղ դերել են իրեն վնասատար լուման, վնասակեր լուման, որը վնաս են տվել ընդհանուր ծանրամարտի, հայկական ծանրամարտի հետագա աշխատանքի համար, այսինքն հետագա մասնակցության համար։ Դու գիտեք ինչքան ցավալի է, մարզիկը պատրաստում է երազում կյանքում, որ օլիմպիական խաղեր մասնակցի, լավ աշխարհը հաղթեց, եվրոպան հաղթեց, հետո նպատակը օլիմպիական խաղերն է, չէ՞, վերջնական կետ օլիմպիական խաղերն է, եւ չկա այնպիսի մարզիկ, մի անգամ հաղթելուց հետո բավարարվի, բոլորն ուզում են 2, 3, 4, 5 անգամ։ Ահա թե ինչու են խանգարող հանգամանքներ հանդիսացել այս ցուցակը, որի մեջ նաև ընդգրկված է Մելինե Դալուզյանը։ Վերջին ինչ ասեմ, հիմա այսօր մենք պատրաստում ենք ոչ միայն օլիմպիական խաղերին, այլ մինչև օլիմպիական խաղերը, քիչ առաջ ասացի, որ պատրաստում ենք նախ Եվրոպայի պատանների առաջնությանը, որից հետո կմասնակցենք մեկ մրցումներ Քաթարում կայանալիք մրցմանը, որը տալիս է օլիմպիական վարկանիշ, նույնպես դրանք կմասնակցեն օլիմպիական վարկանիշ ձերբերած տեխնացուններ, ձերբերող տեխնացուններ, միայն Սիմոնը չի մասնակցի, որտեղ Սիմոնի մնացել է մեկ մրցում, կմասնակցի Իրանի Իսլամական Հանրապետությունում, գավաթի առաջնության փետրվարի սկզբին եւ Եվրոպայի առաջնություն։ Եվ դրանից հետո ամենահավանական տեխնացուն, ամենահավանական մասնակիցը կդառնա Սիմոն Մարտիրոսյանը։ Իսկ եթե 2-3 տեղերան, արդեն դա միավորների քանակով պարզ կլինի, չնայած մենք էլ ենք կրկնում, այս 6 մրցումը պետք է ապահովված լինի մինչև մայիսի 31-ը։ Ինչի համար են այդ 6 մրցումը անպայման, ոչ թե 4 կամ 5 կամ… Ուրեմն տեսեք, ամեն մի մրցումից առաջ 3 ամիս, 2 ամիս առաջ մենք հայտ ենք ներկայացնում։ Լավ։ 2 ամիս առաջ, այսինքն այդ 6-ը մրցումը եղավ 12 ամիս։ Ամեն մեկից 2-2 ամիս տեղում տալիս ենք անալիզ, այդ 2 ամիսը տալիս ենք, որպեսզի գան մեզ ստուգեն, անալիզները տանք իրենց, ստուգեն մեր մակրությունը, ինչպես ենք համաշխարհային ֆեդերացիան ռազմետկա է անում։ Հա, դա ամեն օր այնքան, որ հասել է արդեն, ես կասեի, թե զզվելու աստիճանին։ Մենք մնացել է, ես իրենց էլ եմ ասել, մնում է, որ մենք պարապում ենք, որպեսզի անալիզ տանք, ոչ թե պարապում ենք ինչ-որ բան բարձացնենք կամ բան, չէ, պրոստո դամենը պարապում ենք, որպեսզի մեկ անալիզ տանք, ուրիշ ոչ մի բան ես պետք չի, ճիշտ ասում, հա, բայց մեզ էլ մեդալ է պետք, այսինքն մենք չենք խուսափում անալիզից, բայց յուրաքանչյուր անալիզի օրը ժամը 6-ին առավոտյան գալիս է նստում տան դեմը, ասում ես տնից այն կողմ գնա, շուանը հանում եմ տանեմ մանտալու, չի գնա, թող գծի, ասում ես, թող գծի, ես էլ գնա, որ ձեր շունը գծեց ինձ։ Հասկանում եք, կամ ասում եք, որտեղ է քնած ձեր տղան կամ աղջիկը։ Ախր սանք հասուն մարդիկ են։ Ախր որտեղ կքնեն, ինչ կանեն, ախր եթե խնդրում ենք, ասում եք, գիտեք ինչ, ասեք ժամը 9-ին կամ 10-ին ուր գանք։ Քանի մարդ կա, իսկ քանի բերեք, ոչ,
մենք դա չենք ասի գաղտնիք է, կգան ամբողջությամբ, դե պատկերացնում եք, դե հիմա որ ասեմ, կասեք թե այսպես է, ծախս են անում, 3 հոգով, 2 հոգով, գալիս են, ես ինչ իմամ Կանադայից, որտեղից, գալիս են, ասում Երևան, մի հոգու անալիզ են վերցում գնում, ասում ախր թիմը, հեսա նստած բոլորը, բոլորից վերցրեք տարեք, չէ, սրանք գնում են, հաջորդը գալիս է Ռուսաստանի բրիգադը, գալիս են լույս այն կողքից վերցում գնում, ամեն ներս մտնել դուրս գալը, հավաքների մարզումների ժամանակ, դա արդեն շեղում է մարզումը, 100%, սկսած, եթե իրեն ծնողները գալիս, սկսած անձնական մարզիչները եթե ներս մտնում, ահավոր ծանր է, անհատական պարապմունքներ են սակատարվում, եւ եթե մեկը մի քիչ շեղվում է, ապա նա չի կարող կատարել այդ օրվա պլանը 100%-ով, անպայման ինչ-որ մի բան կարող է պակաս կատարել, վերջը, շարունակենք այսպես, այդ 6 մրցումից, դե ինքնիստիկյան ասեցի, թե ինչքան պետք է անալիզներ տան, դրանից հետո պետք է այդ 6 մրցումից 4 լավագույնը վերցնեն, այսինքն կարող ես երկու տեղ բրավալ ես տվել, չես կարողացել լավ մասնակցել եւ այլ եւ այլ, վատ է եղել, իսկ մնացա 4-ը լավ եղել, այն 4-ը կվերցնեն, լավագույն 4 արդյունք կգրեն, կպատրաստեն, կասեն պետությունը ունի 10 մարդ, որոնք կարող են մասնակցել օլիմպիական խաղերին, բայց դուք որպես այս ցուցակի տերը, այս երկու ցուցակների տերը, երկու հոգու դուք պետք է երկու հոգու մասնակցեք, ահա որտեղ է որ կոտրում է մարդու մեջքը, լավ է որ դեր տղաները հավատում են աղջիկներ, դերից հավատում են որ կարող են դեր ինչ-որ մի բան անել, քանակն ավելացնել, որովհետև 5 տարվա ընթացքում եւ ոչ մի պրոբլեմ չի եղել եւ ցանկություն էլ չկա որը լինի եւ այդ արդեն իրանք տեսան որ չի լինի, որովհետև այդ ժամանակ մաքուր վիճակում ավելի շատ բարձրացեցին, ավելի շատ ռեկորդներ արեցին, քան այն ժամանակ երբ որ արգելված դեղամիջոցներ էին օգտագործում։ Սպասենք եւ հուսանք որ մեզ մի տեղով էլ գոնե ավել։ Դա շատ հաճելի կլինի, այսինքն մեկ մեդալ էլ ավել կլինի։ Վստահ ենք։ Շնորհակալ եմ ձեզ հետարքիր ինֆորմացիայի համար, հետարքիր մտահոգ նաեւ զրույցի համար։ Հայկական երկրորդ եթերում խոսքի իրավունքն էր, դրանից օգտվեց Փաշիկ Կալավերդյանը, ծանավարտի Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչը եւ ֆեդերացիայի գլխավոր քարտուղարը։ Մենք կհանդիպենք, ցտեսություն։ Մի բան կարող եմ ասել։ Համեցեք իհարկե։ Խնդրում եմ էլի։ Խնդրում թույլ տվեք, հանգիստ մենք մեր գործով զբաղվենք։ Մեզ ոչ քաղաքականությունն է հետարքում, ոչ ժողովրդը մեկն է հետարքում, ոչինչ չի հետարքում։ Թույլ տվեք գլուխներս կախած, գնանք մեր մեդալի հետևից, գնանք մեր դրոշի հետևից, գնանք մեր հիմնի հետևից։ Թույլ տվեք գնանք։ Խնդրում եմ հարգելի լուսաբանողներ, լրագրողներ, թույլ տվեք անենք, վերջացնենք, կգաք մի մահախոսականի ժամանակ կկարտակ, որտեղ եմ սխալ եղել, որտեղ ճիշտ։ Աստված հեռու պայ։ Շնորհակալություն, ես շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Լսողներից էլ շնորհակալ եմ։ Այսքանը, ցտեսություն։ Օրվա հարցը՝ տարբեր տեսանկյուններից առանց անկյունների սեղանին։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։